Ձերն բարևներ բոլորի սիրելիներս, հուսով եմ լավ եք, մենք լավ ենք, տրամադրությունս բարձր է, ինչպես տեսնում եք, ավելի թարմ եմ այսօր, երևում է գիշերը լավ եմ քնել, երեխան անհանգիստ չի եղել, երկու անգամ արթնացել է, կերակրել եմ, քնել է, իսկ եթե ինքը հանգիստ է, բնականաբար ես էլ եմ հանգիստ, չնայած ժամը առավոտյան 6-ից արթուն ենք, հիմա արդեն ժամը 12-ն է լինում, երկու անգամ արդեն քնել, արթնացել է, մի խոսքով, հիմա պատրաստվում ենք դուրս գալ, դուրսում երկու գործ ունենք անելու, ես ու ամուսինս Ռոնին դպրոցում է, շատ լավ է առավոտյան ժամերին ինչ-որ գործեր ավարտել դրսային, որովհետև երկու երեխայի հետ այնքան էլ հեշտ չէ, լավ է, որ Ռոնին դպրոցում է, մենք միայն Արեգին ենք մեզ հետ վերցնում. Այսօրվա սուրճն արդեն խմել ենք, Անուշա բույր հայկական սուրճը, հիմա ցույց տամ, տեսեք Արեգին ինչով է զբաղված. Տեսեք! Հելո, պարկել է սրա մեջ ու իր խաղալիքներին անայում, սա ես հիմնականում չեմ միացնում, շատ հազվադեպ Ռոնին է գալիս միացնում, ասմա մամա ինչի չես միացել առանց երաշտության ես դրել, թե չէ մնացալ ժամանակ եսպես շատ խելոք պարկում է ինքը ու ուղակի նայում է այս փղիկներին, 4 փղիկ և 1 կապիկ։ Ու սրա մեջը շատ հարմար ազգում, հիշում եք, չէ, սա ես գնել էի կերակրման համար, որպես կերակրման բարձ, բայց պարզվեց, որ բավականին անհարմարը, որովհետև շատ մեծ էր, ես այդպես չէի պատկերացնում էլ, հետո որ երեխան գրկումը տա լինում, երեխային դնում ես վրան արդեն, որ կերակրես, նոր հասկանում ես, որ իսկապես մեծ է, շատ մեծ էր, բայց սա այլ նպատակի ծառայեց, Ռոնին ասում եմ, Արեգը շատ լավ է իրան զգում սրա մեջ, բարձր էի դրել, սղումա իջնումա ներքև։ Այսպես մի որոշ ժամանակ խելոք պարկում փղիկներին ա նայում։ Մի հետաքրքիր բան ասեմ, գուցե շատ փոքրիկների մոտ ա պատահում, մայրիկներ լինեն, որ կհաստատեն, որ երբ ուզում ա արթնանա երեխան, քնի մեջ լաց ա լինում, օրինակ առավոտյան հիմնականում Արեգը ժամը 5-6-ի կողմերը սկսում ա լաց լինել, շատ ա երկարում այդ լացը։ Ես զգում եմ, որ ինքը ուզում ա արթնանա, բայց չի կարողանում, ուզում ա աչքերը բաց անի, բայց չի կարողանում, ու դրանից ավելի շատ ա նյարդայնանում, լաց ա լինում, ես անմիջապես իրեն փորձում եմ արթնացնել, հենց աչքերը բացում են, օրինակ սենյակից դուրս եմ գնում, լույսը վառում եմ, լույսի մոտ եմ իրեն պահում, որ այդպես արթնանա միանգամից, կամ հետը խոսում եմ, ինչ-որ քայլում եմ, որ սենյակից դուրս եմ գալիս, տեղաշարժվում եմ, փոփոխություն ազգում իհարկե, ու քայլել իդեպ շատ ա սիրում, գրկած քայլել շատ ա սիրում, հենց նստում եմ, սկսում ա տստզալ։ Մի խոսքով, երբ արթնանում ա, միանգամից լացը կտրվում ա, ու ավելի անգամ եթե քիթիկները փակեն, դե հիմա ձմեռային եղանակ ա այստեղ, ինչքան էլ մեզ մոտ այդպես ձմեռ չի լինում, բայց ամեն դեպքում կլիմայական փոփոխություններ լինում են ու կլիման բավականին չոր է ու այդ չորության պատճառով քիթիկները փակ են լինում, ես կաթիլները մի հարկե կաթացնում գիշերվա ընթացքում իրեն ամեն կաթիկ ուտելուց առաջ եւ հետո, այդպես երբ որ կարիքը զգացվում է, բայց երբեմն որ դժվարանում է շնչել այդ չորության պատճառով կամ ինչ-որ այլ անհանգստացնող բան է լինում, ինքը ավելի հեշտ է դա հաղթահարում, երբ աչքերը բաց են լինում, երբ արթուն է լինում, կարողանում է արթնանալ, քնի մեջ ոնց որ տանջուի չկարողանա հաղթահարել այդ պահերը, բազմիցս զգացել եմ, որ այդպես է, որտեղ հենց աչքերը բացում է, միանգամից ձայնը կտրում է ու այդ անհանգստությունն անցնում է։ Ձեր բալիկների մոտ էլ է այդպես լինում, հետաքրքիր է, որ կիսվեք ձեր փորձով։ Ձեզանից մեկը գրել էր, որ թաթիկներ չհագցնեմ երեխային, որովհետև մոտորիկան չի զարգանա, լավ է, որ երեխան զգա շրջակայքը մատիկների օգնությամբ եւ այլն։ Հարգելի լիներես, իհարկե ես դա հասկանում եմ, ես ծայն երկրորդ բալիկն եմ ու Ռոնի ժամանակով էլ ես շատ եմ կարդացել, շատ եմ ուսումնասիրել երեխաների հետ կապված ամեն մանրուկ մանրամասնորեն Ռոնի տարիքից սկսած, հիմա էլ, բայց շատ բաներ իհարկե արդեն գիտեմ, տեղեկացված եմ, ավելի փորձառու եմ ու ի դեպ ասեմ, որ երկրորդ բալիկի ժամանակ հիմա ինձ համար ավելի հեշտ է։ Մի խոսքով, թաթիկների պահով, ես իհարկե գիտեմ, որ երեխան մատերը պետք է ազատ լինեն, որ ինքը կարողանա զգալ շրջակայքը, թեկուզ չի կարողանում դեռ ինչ-որ բան բռնել, դա դեռ զարգացած չէ։ Ես ամբողջ օրով թաթիկ չեմ հագցնում երեխային, գուցե օրինակ վիդեոյի մեջ մի քանի վայրկյան դուք տեսնում եք թաթիկներով, բայց դա չի նշանակում, որ ես ամբողջ օրը չէ, որ ես 24 ժամ, մենք օրը ունի 24 ժամ ու վիդեոյի մեջ դուք տեսնում եք, ամեն
ընդամենը մի քանի վարկյան, ու այդ մի քանի վարկյանով պետք չի որոշել, որ ամբողջ օրով ես հագցնում եմ թաթիկներ, իհարկե ընդունում եմ ձեր խորհուրդը, որ տեսել եք, խորհուրդ եք տալիս, գրում եք, գուցե ես չիմանամ, գուցե մայրիկները կան, որ չիմանան, օրինակ նրանցից մեկը ես լինեմ ու ձեր խորհուրդը օգտակար լինի, մտածելու տեղիք դա ուզում եմ ասել, բայց թաթիկները հագցնում եմ այն ժամանակ, երբ զգում եմ, որ շատ է ճանկրում իրեն, որովհետև երբ օրինակ գազիկներ ունի, երբ օրինակ անհանգիստ է, գուցե ինչ-որ տեղն է քոր գալիս դեմքի վրա, ես ասել եմ, որ մատերը շատ է մտցնում բերանը, ավելի շատ ացրել է դա մատիկները ու բրունցք է անում, այսպես մտցնում է բերանը ու լնդերը ասես քոր կան, սեղմում է, ուժեղ լինում է ժամանակ, որ սեղմելով լաց է լինում, ինձ թվում է, որ քոր է գալիս ու մատերը մտցնում է, այսպես լնդերը ոնց որ վնասի ինքն իրեն, էլի դեմքին քանի հատ վնաս է տվել, որովհետև թաթիկ չեմ հագցնում օրվա ընթացքում մեծ մասը, եղունգների իհարկե ինչքան էլ կտրում եմ, մեկ է հնարավոր չէ ինքը իրան չվնասի, այնքան էլ սուր են այս փուճուրիկների եղունգները, բայց չեմ խարտել, երևի պիտի խարտեմ, մի հատ մանկական խարտոց պիտի առնեմ, խարտեմ, չնայած ընկերուհիս ասում էր, որ ինքը իր բալիկի եղունգները եւ կտրում էր եւ խարտում էր, բայց մեկ երեխեն ինքն իրեն վնասում էր, ճանկրում էր, մեկ-մեկ մատն է մցնում աչքը, այդպես մտածում գուցե եղունգով վնասի ինքն իրեն, միայն այդ ժամանակ եմ դնում թաթիկներ, տեսեք, խելոք իր համար վարկածա, արի կողծես, ախ Իդեպ հարգելիներս, անչափ շնորհակալ եմ ձեր բոլոր սիրուն խոսքերի համար, այնքան ջերմություն եք փոխանցում, այնքան լավ էներգիա եք փոխանցում, որ կարդալով ժպտում եմ, շատ սիրում եմ ձեզ, շատ շնորհակալ եմ, որ իմ կողքին եք, իսկապես դա շատ հաճելի է իմանալ, երբ սպասված ես, երբ քեզ սիրում են, սպասում են ու հաճույքով են դիտում, հաճույքով են հետևում, անչափ շնորհակալ եմ, ինչ ասեմ, բոլոր հոլովակների տակ ակտիվ եք, այդ ակտիվությունը շատ շատ մոտիվացնող է, ապրեք դուք, դուք շարունակեք ակտիվություն ցույց տալ նույն կերպ, ես էլ շարունակեմ ձեզ համար բլոգներ նկարել։ Հիշում եք, ձեզ ցույց էի տվել մեր լոլիկի ծառը, տեսեք, լոլիկներն արդեն կարմրել են, այսինքն այս մեկն է դեռ լավ կարմրել, մյուսն էլ շուտով կկարմրի, երրորդը դեռ խակա, շատ լավ կլիներ, որ շատ լիներ պտուղը, բայց չէ, ծաղիկները շատ էին, բայց 3 հատ պտուղ տվեց ընդամենը, այսպես մեծացել է, տեսեք, թեքվել է, հիմա պիտի թելով կապենք, մի մասը կապված է թելով, այսի չենք կապել, օ, հենց նոր տեսա, 2 հատ կա այս ծայրին, 2 հատ է լոլիկ, ինչ լավն են, կապենք, որ չկոտրվի, ժողովուրդ, տեսեք, պոկեցի, դաշտային լոլիկի հոտ է գալիս, ամուսնուս ասում եմ, կիսեմ 2 կես անեմ, ուտենք միասին, բա երջանկությունը մանր փոքրիկ բաների մեջ է, դուրս ենք եկել մեր շենքի մոտ գտնվող այգում քայլելու, Ռոնին դպրոցում է, բաղ Ռոնի ենք միջոցառում ունեն դպրոցում, այսօր երեկոյան ժամը 5-ն է այստեղ, գնացել են, որպիսի պատրաստվեն, փորձեր անեն, մի խոսքով դրա համար մեզ հետ չէ Ռոնին, արեգը շրջակայքն է վայելում, այնքան լավ եղանակը, այս ժամերին իսկապես արժի ամեն օր էլ գալ այս այգում պտտվել, շատ մեծ է, այսպես պիտի գնանք, ցույց եմ տվել ձեզ էլի այս այգին, հիմա դուրս կգանք, այդ կողմերն էլ ցույց կտամ, այստեղ սիրուն ծաղկած ծառեր կան, սիրուն է, շատ սիրուն է ծաղիկը, երբ դեռ արեգը չէր ծնվել, այստեղ ֆոտոսեսիա են կարել ընտանեկան, շատ սիրուն ֆոտոներ են ստացվել, կհիշեք երևի, տեղադրել էի մի քանիսը ձեզ համար, տեսել եք, դա այսպիսի խաղահրապարակ կա, Ռոնի շատ հաճախ է գալիս, ամուսնուս հետ խաղում է, հիմնականում շաբաթ-կիրակի օրերին, երեկոյան ժամերին, երբ ամուսին ազատ է լինում, ավելի շուտ է տուն գալիս, բերում է այստեղ Ռոնին, մեզ շենքի մոտ է, էլի շատ շատ մոտ է մեր շենքին, տեսեք, լավ է, խաղաղա, բայց կիրակի օրերը շատ մարդաշատ է լինում ու այդքան էլ հավես չի լինում, որ շատ մարդիկ են լինում, շատ երեխաներ, մի խոսքով, բայց այսպես շատ հաճելի է, ես էլ ժամերով այստեղ կմնամ, կքայլեմ, հանգիստ է, էլի։
Գիտեք, այստեղ փողոցներում ասես հանգիստ չես կարող երեխային վերցնել, մանկասալյակով ու քայլել, որովհետև անկանոն երթևեկություն է, մայթերին հազար ու մի բան կա, բայց այսպիսի այգիները դրա համար են, որ գոնե նման վայրերում կարողանաս երեխաներին բերել ու հանգիստ քայլել. Այստեղ ինչ են կառուցել, տեսնենք. Չգիտեմ, ճիշտն ասած, ինչ է գրված վրան, հինդիով է գրված. Տեսեք, հնդկուհիները ինչ ակտիվ կյանքով են ապրում. Մարզվում են, առավոտյան, երեկոյան, գալիս են մարզվում են, ու մարզանքի համար էլ հատուկ ինչ-որ շորջ են հագնում, էլի, իրենք իրենց սարիներով են. Արեք, այսօր դարձավ 2 ամսական։ Ուզում եմ ձեզ ցույց տալ, թե ամուսինս ինձ ինչ է նվիրել երեխայի ծնվելու կապակցությամբ, երբ տեսա շատ-շատ էի հուզվել, ինքը օրեր շարունակ մտածել է, թե ինչ կարելի է նվիրել, որ էմոցիաներ նաև պարունակի, որ ինձ հուզի, նաև իհարկե լինի իմաստով, մի խոսքով և որոշել է, որ այսպիսի նվեր է ինձ տալու, ինքն է պատրաստել. Տեսեք, շղթա է իր կուլոնով, հիմա հանեմ ավելի մոտիկից ցույց տամ. Տեսեք, մայրիկը բալիկի հետ գրկած ընդհանուր սիրտ է, ինչպես տեսնում եք, հետևի մասում էլ այսպիսին է ու վրան գրված են երեխաների ծննդյան տարեթվերը 2017 և 2023. Մոտիկից տեսեք, այսպես ավելի պարզ է երևում, ես ու իմ բալիկը, շատ-շատ սիրուն է, սրտի մի հատված, ոնց որ մայրիկի ձեռքն է, գրկեր է երեխային, տեսեք. Եթե հիշում եք, ամուսինս ոսկյա զարդերի մոդելավորող դիզայներ է ու սա էլ իր մտահաղացումն է, ինքն է սարքել ամբողջությամբ 3D հավաքել է ծրագրով և հետո արդեն տպել հանել է ոսկյա զարդի տեսքով։ Եթեվի հատվածն էլ մի հատ մոտիկից ցույց տամ, տեսեք 2017 և 2023, ճիշտ է, ես մեծ-մեծ ոսկյա զարդեր այդքան էլ չեմ սիրում կրել, բայց սա մեծ հաճիքով կկրեմ, իսկապես շատ թանկ նվեր է ինձ համար։ Ռոնի, ես դպրոցում այսօր տարեվերջյան միջոցառում է, սա հրավիրատոմս է ծնողների համար, 2 հոգու համար է։ Սա մուտքի մոտ իրենց ենք փոխանցում ու ներս մտնում։ Ռոնին պետք է պարի մեծ բեմի վրա։ Ես չեմ գնում, բայց կսպասեմ նկարների ու վիդեոյի, ամուսինս կնկարի, կբերի, ձեզ հետ էլ կկիսվեմ։ Արագ-արագ գաթաթխեցի 2 գունդ, Ռոնին որպեսզի տանի իր հետ, նաև մենք թեյի և սուրճի հետ վայելենք, իհարկե։ Մի խոսքով, Ռոնին արդեն պահանջում է շատ հաճախ գաթաթխել։ Մի քիչ փոքրիկ կտորներ արեցի, որպեսզի ավելի հարմար լինի իր համար ուտելը։ Վրան պոպոկ եմ լցրել, մի քանիսի վրա մի քիչ ոնց որ վառվել են ծայրերը ու չիայի սերմեր եմ լցրել։ Ամեն դեպքում երկուսն էլ շատ համեղ են։ Մեջն էլ միջուկի մեջ էլ պոպոկ եմ խառնել կտրատած։ Սա հանեցի, մյուս գունդը բացեցի, արագ սարքեցի, դրեցի, հիմա թխվում է։ Ռոնին ու պապան գնացել էին խանութ ու գնել են այսպիսի լանչ բոքս Ռոնիի համար, հեսա պիտի ինչ-որ բաներ դնեմ մեջը, որպիսի տանի միջոցառման ընթացքում, երբ որ ընդմիջում ունենան ուտեն, ինքն ուներ լանչ բոքս, բայց այն փոքր էր արդեն ու արդեն ոնց որ էլ չէր ուզում նա օգտագործել, նորն էր ուզում իր սիրելի սուպեր հերոսների նկարներով։ Հիմա բացեմ, տեսեք, 3 տեղանի է։ Այս հատվածում գտալ պատառաքաղ է, ներսում էլ արդեն տեսակ, մեկ էլ էս ջրի շիշն ա տեսել, շատ ա հավանել, պապան էլ իր համար գնելը, բերելը ասում, բայց ջրի շիշ ուներ 2-3 հատ, ասում տեսի շատ հավանեց, 2 տեղանի ա, համ էլ դիզայնը հավանեց, ուզեց, ես էլ գնացի։ Մի խոսքով երկուսն էլ լվանամ, արդեն տեղավորեմ պայուսակի մեջ, դասավորեմ, որ ուղարկեմ դպրոց։
Տեսեք, գաթան այսպես տեղավորեցի, 5 կտոր ստացվեց, տեղավորվեց, շատ լավ է, բավական է իր համար։ Ասեց մամա, սրա մեջ էլ պոպոկուն նուշ լցրու կուտեմ, ափսոս նուշը թրչած չի, այդպես լցրեցի, այդ իշերը չէի թրչել, ու խաղող եմ լցրել։ Այս վերջերս ա սկսել խաղող ուտել, ես էլ առիթից օգտվեցի, լցրեցի, ասեց կուտեմ, հուսամ իսկապես կուտի։ Մի խոսքով, այնպիսի բաներ եմ դրել, որ ինքը կուտի, էլի չի տանի, այնտեղ ուղակի տանի ու նորից հետ բերի ու սոված մնա։ Այսքան բան, գաթա էլ շատ է սիրում։